ՍիվիլՆեթը շարունակում է աշխատանքն ուղիղ եթերում։ Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանը ծավալուն ուղերձ է հղել Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինին։ Նա խոսել է Արցախի և Ռուսաստանի հարաբերությունների մասին, նշել, որ Արցախ-Ռուսաստան առնչությունները դարերի պատմություն ունեն։ Դուք այն անհատականությունը և պետության ղեկավարն եք, ով ունի հսկայական հեղինակություն աշխարհում և մեր տարածաշրջանում։ Հաշվի առնելով այդ ամենը, խնդրում ենք ձեզ գործադրել բոլոր հնարավոր ջանքերն ադրբեջանա-ղարաբաղյան հակամարտության գոտում պատերազմի դադարեցման և քաղաքական գործընթացների վերսկսման ուղղությամբ, գրել է Արայիկ Հարությունյանը։ Հայաստանի Հանրապետության ոստիկանությունը հայտարարություն է տարածել և տեղեկացրել, որ անցնում է ուժեղացված ծառայության ռեժիմի։ Ողջ ծավալով իրականացվելու են հակահամաճարակային անվտանգության կանոնների վերահսկման բոլոր գործառույթները։ Անվտանգության կանոնները խախտողներն կենթարկվեն վարչական պատասխանատվության տուգանքի տեսքով։ Ցավոք, պարզվում է, որ մեր որոշ քաղաքացիներ թյուր ըմբռնում ունեն քաղաքացիական պարտքի և հանրային ինքնահսկողության մասին և բացահայտ անտեսում են անվտանգության կանոնների պահպանումը, ինչի հետևանքով կտրուկ աճել է կորոնավիրուսով հիվանդացողների թիվը, ասված է հայտարարության մեջ։ Հիշեցնեմ, որ հոկտեմբերի 23-ի դրությամբ հաստատվել է կորոնավիրուսի վարակման 2474 նոր դեպք, դրական է թեստերի մոտ 43%-ը։ Առողջապահության նախարարությունը ևս հորդորում է կրել դիմակներ և պահպանել հակահամաճարակային կանոնները։ Արտակարգ իրավիճակների նախարար Ֆելիքս Ցոլակյանը հոկտեմբերի 23-ին հանդիպում է ունեցել Հայաստանի հեռահաղորդակցության ոլորտի ընկերությունների գլխավոր տնօրենների հետ։ Մասնավորեցվել են 911 ծառայության թվայնացման, ազդարարման համակարգերի արդիականացման, ինչպես նաև բնակչության իրազեկման գործընթացում նորագույն լուծումների կիրառելու խնդիրը։ Այս ժամի թարմ լուրերն այսքանն էին, առաջարկում եմ րոպեներ անց դիտել իմ գործընկեր Թաթուլ Հակոբյանի հետ հարցազրույցը, նա այսօր է վերադարձել Արցախից։ Ողջույն, ՍիվիլՆեթը շարունակում է հետևել իրադարձություններին, պատերազմական իրադարձություններին Արցախում, առաջնագծում, փորձում ենք մենք հասկանալ, թե ինչ է կատարվում առաջնագծում եւ ինչպես է տրամադրությունները նաեւ Արցախում, եւ ես այդ ամենի մասին այս պահին զրուցելու եմ իմ գործընկեր Թաթուլ Հակոբյանի հետ, որը քիչ առաջ վերադարձել է Արցախից։ Ողջույն Թաթուլ։ Ողջույն։ Թաթուլ, եկեք մի անգամից անդրադառնանք նրան, թե որտեղ եք աշխատել Արցախում այս օրերի ընթացքում, եթե չեմ սխալվում, 3-4 օր է այնտեղ էիք, որ կողմերում եք աշխատել, ինչ եք տեսել, մի փոքր պատմեք մեզ։ Աշխատել ենք ընդհանուր առմամբ 6 օր, դե պարբերաբար գնում աշխատում հետ են գալիս, 1-2 օր հանգստանում, որովհետև լրագրողներից համար էլ է շատ դժվար աշխատել, գիշերները լավ չենք քնում, շատ լարված ենք լինում, տեսնում ենք տխուր տեսարաններ, հուզվում ենք, որտեղ մենք մարդ ենք, եւ դա ազդում է մեր վրա եւ պարբերաբար պետք է վերադառնալ եւ գոնե 1-2 օր ընտանիքի հետ անցկացնել եւ կրկին վերադառնալ իհարկե եւ ես վերադարձել եմ Երևան, որպեսզի նորից գնամ լուսաբանելու եւ ընդհանրապես ՍիվիլՆեթի թիմը այդպես է աշխատում, այո մենք այնտեղ նաեւ ունենք մեր լրագրողները, որոնք անընդհատ երբեմն նաեւ հերթափոխում են։ Այո, բայց նաեւ մենք ենք այստեղից գնում միմյանց հերթափոխելով, ուրեմն հիմնականում այս անգամ աշխատեցի Սյունիքի ուղղությունից, որովհետև գիտեք ստատուս քվոյի փոփոխություն է տեղի ունեցել, դա արդեն բոլորն են այդ մասին խոսում, աշխատեցինք Մեղրիում, աշխատեցինք այդ ամբողջ երկայնքով, այսինքն ճակատի երկայնքով, ես հիմա շատ մանրամասներ չեմ ուզում ասել, բայց հասկացողը անմիջապես կհասկանա, թե ինչու եմ ես այնտեղ աշխատել, մասնավորապես ինչու եմ աշխատել օրինակ ծավ ներքին հանդ այդ կովսական կամ զանգելան ուղղությամբ, հասկացողը կհասկանա, շատ չմանրամասնեմ, աշխատել ենք Ստեփանակերտում, աշխատել ենք Բերձորի միջանցքում, այսպես ասենք, Քաշաթաղի շրջանում եւ Շուշիի Բերթաձորի ենթաշրջանի գյուղերում, մի խոսքով աշխատել ենք
աշխատել ենք այնտեղ, որտեղից հնարավոր է նաև աշխատել, որովհետև լրագրողները չեն կարող գնալ առաջնագից, եթե իրենց չեն տանում։ Երկու պատճառ կա, նախ պետք է քեզ տանեն, եւ երկրորդը ինչքանով ես դու ապահովագրված։ Այնպես որ մենք փորձում ենք աշխատել հնարավորինս այնպիսի տարածքներից, որ կարողանանք նաև պատկեր կարողանանք կազմել, պատկեր կարողանանք տեսնել։ Օրինակ մեր բաներից մեկը, մեր ռեպորտաժներից մեկը մենք այդ ժամանակ աշխատել ենք, ասենք Կովսականից, Զանգելանից, նախկին Զանգելանից, բայց ոչ քաղաքից իհարկե, բավականին մոտ տարածքից, որովհետեւ մենք էլ հասկանանք, թե ուժերի ինչ փոփոխություններ են տեղի ունենում։ Պատմենք մի փոքր տրամադրությունների մասին, նաև մարդկանց, ում շփվել եք մարդկանց հետ, խոսել եք ձեր ռեպորտաժներում հիմնականում նաև մարդկանց եք ցույց տալիս, հա, մարդիկ ինչ են մտածում, ինչպես են տրամադրված։ Նայեք, տրամադրությունները տարբեր են։ Մարդիկ ինչի հանդիպել մի մարդ, որը չի ասի, որ մենք պայքարելու ենք մեր իրավունքների, մեր հաղթանակի համար։ Այսինքն միանշանակ է, որ մարդիկ կանգնելու են հանուն իրենց հողի, հանուն իրենց հայրենիքի, հանուն իրենց տան։ Օրինակ Ստեփանակերտում, որ մեկ օր անցկացրեցի, հա, Ստեփանակերտում ավելի շատ են արդեն, քանի որ մի քանի օր չկար այդ հրթիռակոծությունները, մարդիկ ավելի շատ էին դուրս գալիս արդեն փողոցներ, ավտոմեքենաների շարժը ավելի ավելացել էր, բայց գիտեք Արշալույս, օդում գիտեք ինչ կա, դա մի իրավիճակ է, այսպես եմ, խաբուսիկ խաղաղության ես զգացողություն ունեմ արդեն։ Ասենք դու նայում ես վերևից, հա, զգում ես, որ հանգիստ է, ամեն ինչ հանգիստ է, բայց տագնապ կա մեջդ նաև, որ հեսա կսկսվի նորից, էլի։ Այդ վիճակն է։ Ճնշող է այդ վիճակը։ Եվ այդ պայմաններում որևէ բանական մարդ չի կարող էլի բարձր տրամադրությամբ լինել, հասկանում։ Եվ ի վերջո պատերազմ է, սա մի պատերազմ, ես չգիտեմ, երևի սա 21-րդ դարի իր փոքր տարածքի մեջ, հավանաբար ամենամասշտաբային, ամենաարյունալի, ամենադաժան, այսպես ասեմ, շատ բաներ օգտագործվող պատերազմն է։ Հիմա, երբ որ դու գալիս ես, շատ հետաքրքիր է նաև զգացողությունը, գիտեք, որ Երևանի կենտրոնի եւ ասենք ռազմաճակատի մոտ տարածքի մի գալիս ես հասնում Երևան, մի ժամից հետո դառնում ես շատ նորմալ, հանգիստ նորմալ մարդ, այսպես ասեմ, հա, որտեվ գալիս ես պատերազմից, տեսնում ես պատերազմի արհավիրքներն ես տեսնում, դրա հետ ուղեկցվող հազար ու մի բան ես տեսնում, հիմա չեմ ուզում էլի շատ մանրամասներ ասեմ, գալիս ես Երևան, անմիջապես տրամադրությունը այլ է։ Համաձայն եմ, բայց Երևանում էլ մեկ-մեկ այնպիսի քննարկումներ են ծավալվում, հատկապես Երևանի Facebook-յան տիրույթում կամ մարդկանց մեջ, որ պատերազմական իրողությունները մեկ-մեկ շատ ավելի այսպես գույները խտացված են լինում, իսկ մեկ-մեկ էլ ձեր ասացի նման ընդհանրապես կտրված են լինում իրողություններից։ Երկուսն էլ վատ են, ծայրագություններ են։ Թաթուլ, եկեք խոսենք նրա մասին, թե ինչ է կատարվում նաև Արցախի շուրջ, այս պատերազմական իրողությունների շուրջ, հա։ Երեկ Ռուսաստանի նախագահը իր Վալդայում տեղի ունեցած, հա, Վալդայում այդ հանդիպման ժամանակ ամենամյա, որ եթե չեմ սխալվում տեղի ունենում, հարցինի պատասխան Արցախի վերաբերյալ բավական մանրամասն ներկայացրեց իր ինֆորմացիայով, այսպես ասած, թե ինչի է առաջացել Արցախյան հակամարտությունը, կողմերը ինչպես են այն ընկալում, իրենք ինչ են արել եւ ինչ են անում այս խնդրի կարգավորման հետ կապված։ Իհարկե այս ընթացքում հայ հասարակությունը բավական մեծ ուրեմն ակնկալիքներ ունի Ռուսաստանից, բայց նաև այդ ակնկալիքների տեսանկյունից ինքը շատ զուսպ էր խոսում, այսինքն ինչ որ մեծ խոստումներ կամ եսի միջեր չտվեց։ Այ ինչպես կմեկնաբանեք այդ հայտարարությունը։ Դե բնական է, որ Ռուսաստանը մեծ պետություն է եւ Ռուսաստանը ունի իր շահերը եւ չի կարող լինելով Հայաստանի ռազմավարական գործընկեր մոռանա, որ ինքը նաև շատ լավ բարեկամական հարաբերություններ ունի Ադրբեջանի հետ, ինչի մասին Պուտինը շատ հստակ նշեց։ Նա փորձում էր շատ բալանսավորված խոսել, եւ ես կարծում եմ, որ այս պայմաններում նրա խոսքը, թեև նաև շատ ուժեղ քննադատություններ եղան, նրան շատ քննադատեցին, բայց ինչ էինք ուզում ենք, որ երրորդ երկրի նախագահը գա մեզ պաշտպանի,
Միջև էլ մի ուրիշ բան կար, նրան այնքան էին բաներ անում, ասենք, հա, այնպիսի քննադատություններ նրա հասցեին հնչում։ Ես կարծում եմ Ռուսաստանը այս պայմաններում եւ ընդհանրապես Արշավի, ես միշտ եմ ասել, միշտ եմ մտածել այդպես, Ռուսաստանը Ղարաբաղյան հարցում հնարավորինս փորձում է չեզոք եւ ազնիվ լինել։ Իհարկե քաղաքականության մեջ ազնիվ բառը գուցե մի քիչ տեղին չէ, բայց ինքը փորձում է հավասար հեռավորություն պահել կողմերից, ունենալով Հայաստանում իր ռազմակայանը, պաշտպանելով հայկական հայ սահմանապահների հետ Իրանի եւ Թուրքիայի սահմանը, այնուամենայնիվ ինքը փորձում է հավասարակշռությունը պահել։ Ինքը չի կարող միանշանակ պաշտպանել Հայաստանին։ Զբաղական հետաքրքիր շեշտադրում արեց կոնֆլիկտի ծագման հետ կապված։ Հա, հիշեցրեց Սումգայիթը, հիշեցրեց, որ սա բանի ինքնորոշման, տարածքի խնդիր է։ Թուրքիայի հետ կապված նաև ցեղասպանության մասին հիշեցրեց հայ ժողովրդի դառը անցյալը, այո, այդ ամեն ինչը ես կարծում եմ շատ հավասարակշռված էր նրա խոսքը, եւ ընդհանրապես ես հետևելով կոնֆլիկտի պատմությանը, Ռուսաստանի դերակատարությանը, միշտ եմ այն համոզմանը եղել, որ ռուսները փորձում են հնարավոր չեզոք լինել եւ գիտեք հայկական իրականության մեջ երկու ծայրահեղ բան կար, մեկ որ ռուսները մեր փրկիչներն են, միշտ է դա եղել, մյուսը որ ասում են ռուսական բազան հանեք տարեք այստեղից, էլի, այդ երկու ծայրահեղ։ Քանի ռուսները կան, այս կոնֆլիկտը կլինի, մոտավորապես այս կոնֆլիկտը կլինի, բայց այս վերջի շրջանում կարծես թե տրամադրությունները փոխվել են։ Հատկապես այն մասայի մոտ, որով քննադատում էին։ Եվ ես սա չեմ ասում ցինիզմով կամ հեգնանքով, իրավամբ, ինչքան որ հասցնում եմ հետևել Facebook-ում կատարվող այդ գրառումներին, մեկնաբանություններին, դա ակնհայտորեն նկատելի է։ Արշալույս, ես ուզում եի մի բան ասել, որ այսպես միշտ ուզում եի բան անել, այս մասին խոսենք, մենք միշտ շատ ենք խոսել, որ Հայաստանը կռվում է 7 միլիոնանոց Ադրբեջանի դեմ, չէ՞։ Բայց ես ուզում եմ ասել, որ այս պատերազմում Հայաստանը կռվում է 4 միավորի դեմ։ Հայկական բանակը կռվում է 4 միավորի դեմ։ Առաջինը իհարկե Ադրբեջանն է եւ հիմնական դերակատարը Ադրբեջանն է։ Երկրորդ պետությունը Թուրքիան է։ Երրորդ կողմը ջիհադիստ այդ ահաբեկչական խմբավորումներն են եւ չորրորդը, ելի որպես միավոր, իսրայելական դրոններն են։ Իսրայելա-թուրքական կամ այդ դրոններն են, այո, եւ ճիշտ է, որտեվ դրոնները բայրակթարը չնշեցի, քանի որ Թուրքիան ունեցվեց։ Այսինքն, երբ որ շատերը այսպես մեղադրանքի նման են նաեւ հնչեցնում, բա ոնց է որ հայկական բանակը չի կարողանում հարցերը շատ արագ լուծել, որտեվ նաեւ մի մասսա կար եւ ես զարմանում եմ, որ միջև հիմա էլ կա, որ Քուրարաքսյան միջագետքը մենք պետք է վերցնենք, այդ մարդիկ պետք է պատկերացնեն, որ փոքրիկ 3 միլիոնանոց Հայաստանն ու Արցախը կամ Հայաստանը կռվում է իմ նշած այդ 4 միավորի դեմ՝ Ադրբեջան, Թուրքիա, ջիհադիստ ահաբեկիչներ, իսրայելա-թուրքական դրոններ։ Ընդ որում, այս վերջինն է ամենա, այսպես եմ, հա, ցավեցնողն ու սարսափելին մեր համար, որովհետև չեմ ասում մենք պատրաստ չէինք դրան, որովհետև ես ռազմական փորձագետ չեմ, բայց ինչքանով որ հասկանում եմ, ամենամեծ գլխացավանքը, ամենամեծ բանը, որ մենք ստացել ենք, դա հենց այդ դրոնների օգտագործումից էր, որին մենք հակաբան չունեինք, թվում է արդեն ունենում ենք դրա դեմ, հա, մենք միջև այդ չունեինք։ Այնպես որ երբ որ քննադատում ենք միշտ պետք է քննադատել, որովհետև քննադատությունը առողջ շատ օգտակար է, բայց չափի մեջ, երբ որ քննադատում ենք, ասենք, մեր պետությանը, մեր բանակին, այս բանը պետք է հաշվի առնել եւ պետք է միշտ հիշել, որ ամեն մեկս ունենք ուժի մի չափ, էլի։ Ես ու դու կարող ենք լինել ՍիվիլՆեթի լրագրող, բայց ես ու դու չենք կարող լինել, ասենք, CNN-ի լրագրողներ։ Օրինակը մեր վրա եմ վերում, որպեսզի ավելի բան լինի, պատկերավոր ներկայացնեմ, թե Հայաստանը այսօր ինչ մեծագույն արհավիրք չասեմ, մեծագույն դիմակայում է մեծագույն սպառնալիքի։ Սա հավանաբար, ոչ թե հավանաբար, սա մեր 91 թվականի անկախությունից հետո սա ամենամեծ մարտահրավերն է եւ վերջի 100 տարվա ամենամեծերից մեկը։ Թաթուլ, նաև շատերն են այս հարցը տալիս։
ինչպես կանգնեցնել պատերազմը։ Հնարավոր է դա իրականացնել հիմա։ Մենք այդ մասին խոսել ենք մի քանի անգամ եւ իմ տեսակետը չի փոխվել։ Առաջին օրվանից իմ տեսակետը չի փոխվել։ Ալիևին կարելի է կանգնացնել ցավոտ հարվածներ հասցնելով։ Քանի դեռ Ալիևը ցավոտ հարվածներ չի ստացել, Ալիև նկատի ունեմ Ադրբեջանը, ադրբեջանական բանակը, ինքը փորձելու է բանակցությունների իմիտացիայով իր արտգործնախարարին տարբեր երկրներ ուղարկելով, ինքը փորձելու է հնարավորինս հաջողություններ գրանցել ռազմի դաշտում։ Այսինքն պետք է առաջին հերթին փորձել կանգնեցնել Ալիևին նրան տալով շատ ցավալի ուժեղ հարվածներ։ Քանի դեռ նա չի ստացել, նա անդադար հիմա գիտեք, որ ընթանում են բանակցություններ չասեմ, բայց գնում են, այսպես ասենք, հա, կոնսուլտացիաների նման մի բան, այսպես դերևս նամակագրական կապով է, այսպես, հա, դու ինչ ես ուզում, սա էս քեզ կտամ, հա, դու էլ ես ինձ կտաս, եւ ամեն անգամ Ալիևը մի բան ավել է ուզում։ Հիմա բերեք բաներ չբացենք, դերևս փակագծեր չբացենք, ես էլ օրինակ շատ լավ, քանի որ ինքս բանակցություններին շատ լավ եմ հետևել եւ շատ լավ աղբյուրներ ունեմ, հա, բանակցությունների նաեւ մասնակիցներից, այսպես ասեմ, հա, շատ ավելի բաներ է ուզում։ Ալիևը ուզում է բաներ, որ ինքը 2019-ին, 2018-ին, 2017-ին երազել անգամ չէր կարող։ Ինչու է հիմա ուզում։ Որովհետև զգում է, որ կարողանում է ինչ-որ հաջողության հասնել մարտի դաշտում։ Հետևաբար իրեն պետք է նախ կանգնեցնել։ Իրեն կանգնեցնող ինչ ուժ կա, երկու ուժ կա, էլի նույնն ենք կրկնելու։ Հայկական բանակ եւ Ռուսաստան։ Եվ արտաքին ուժ, արտաքին երկու ուժ, Ռուսաստան կամ Թուրքիա։ Թուրքիան էլի թողնում ենք մի կողմ, որովհետև արդեն կոնֆլիկտի կողմ է եւ պաշտպանում է Ադրբեջանին, մնաց Ռուսաստան, որը իրավամբ կարող է, իհարկե Ռուսաստանի հնարավորություններն էլ անսահման չեն։ Այսինքն մարդկանց մոտ տպավորություն է ստեղծվել, որ ինչ ուզենան կանեն, այդպես չի։ Կրեմլից մեկ զանգով կդադարի ռազմական գործը, այդպես չի, բայց իհարկե Ռուսաստանը կարող է ունենալ վճռորոշ վճռական նշանակություն։ Բայց մինչև Ռուսաստանի այդ վճռորոշ դերը ունենալը, հայկական բանակը պետք է փորձի կանգնեցնել, հետ մղել եւ նոր նստել բանակցությունների սեղանի շուրջ։ Սա է իմ պատկերացումը, երբ որ ես համադրում եմ այն ինչ տեղի ունենում այսօր մարտի դաշտում, այսինքն շփման գծի ամբողջ երկայնքով, եւ այնինչ որ սկսվել են այս դիվանագիտական այս կոնսուլտացիաները, այս շփումները տարբեր կողմերի ներգրավմամբ։ Սա է միակ լուծումը, միակ տարբերակը։ Այսինքն կրկնեմ, այսպես եթե ամփոփելու լինենք, այսպեսի ձևակերպում տանք։ Հրաշք չի լինելու, եթե ամեն մեկը ինքը այդ հրաշք կերտելու գործընթացին չմասնակցի։ Եթե օրինակ, ասենք, եթե բոլորը պետք է կամ մի մասը պետք է էլի Facebook-ից հետևի, կարևոր խորհուրդներ տա, ասենք այնտեղ աշխատող զինվորականին, լրագրողին, մարդուն, հայհոյի, հա, շեղի, ասենք տանը նստած Facebook-ի մոտ ու ինքը ոչինչ չանի, հրաշք չի լինելու։ Հրաշքը լինելու է այն ժամանակ, երբ որ ամեն մեկը այս պատերազմը համարի իր պատերազմը, անձնական պատերազմը, իր ընտանիքի պատերազմը եւ իր ներդրումը ունենա։ Այդ ժամանակ ունենալու ենք այդ ժամանակ հրաշք պետք չի, այդ ժամանակ լինելու է բեկում։ Այդ ժամանակ 9 թվականի ապրիլը գառնան կողմերը պիտի լինի։ Հիմա չեմ հիշում, նաև հոգնած եմ այս պահին, որ շատ ճանապարհ եմ եկել, ահա որ հոգնած եմ, մի քիչ պետք է կենտրոնանամ, բայց հավանաբար 2019-ի գառնան ապրիլի կողմերն էր, երբ որ տեղի ունեցավ Նիկոլ Փաշինյանի եւ Իլհամ Ալիևի Վիեննայի հանդիպումը։ Այդ հանդիպմանը
երբ որ դու նայում ես, որ ես նայում, դե մենք լրագրողներս հո չենք գնում մասնակցություն, պարզ է մեզ թույլ են տալիս առաջի մի քանի րոպեները, երբ որ ղեկավարները գալիս են, ձեռք են սեղմում, երկու բառ են խոսում եւ մենք բոլորը մենք դուրս ենք գալիս, իհարկե մենք զրուցում ենք այդ ժամանակ արտգործնախարարների հետ, ԵԱԿ Միսկի խմբի համանախագահարների հետ, բազմաթիվ դիվանագետների հետ, բայց այդ 2 րոպեն, որ ասենք ես նայեցի, այդ ժամանակ ես զգացի, որ պատերազմը 2-3 տարի հետ ենք շպրտում, այդ դա պետք էր պահել։ Երբ որ խոսվեց հարակից խնդիրների լուծման մասին, դա պետք էր պահել, պետք էր անդադար բանակցել։ Եթե դու գիտեիր, որ ինչ որ բանի կարիք ունես, պետք է անդադար բանակցեիր։ Էլի շատ են խոսել, թուղթ հնարեիր, դնեիր սեղանին բանակցել, ասեիր կտամ հային, ինչ է պետք է սա, նորից ուզում եմ ասել, որ այդ բանը, այդ ոգին, այդ դրական ոգին պետք էր պահել։ Դրանից հետո, եթե չեմ սխալվում, եղավ այդ այցը լրագրողների, այո, այդ դա էլ պետք էր շարունակել, ոչ թե իմիտացիա ստեղծել, այդ լրագրողների այցը իդեպ շատ կարևոր բան նշեցիք Արշալույս, պետք է այդ լրագրողները ոչ թե գնային գային երկկողմանի ու իրենց բանը էլի հայրենասիրական այդ պաթոսը տանեին, այլ ռեալ բաներ ցույց տային բաներ, որոնց հայ հասարակության կեսից ավելը քննադատելու էր, բայց մենք լրագրողներս էլ հիմա ես իմ գործընկերներին չեմ էլի քննադատում, կոնկրետ այդ երեքական ես ներողություն եմ խնդրում, ես ընդհանուր իրավիճակն եմ ներկայացնում, բայց մենք էլ հաճախ մտնում ենք այդ բանի մեջ, այդ հայրենասիրական պաթոսի մեջ, ցույց տանք, որ մենք ինչ հայրենասեր ենք եւ այլն եւ այլն։ Այ եթե այդ Վիեննայի ոգին մենք պահեինք, փորձեինք պահել, մենք պատերազմ Եթե նույնիսկ ունենայինք, մենք հետ մղած կլինենք եւ պայմանավորվենք, որ այս թեման դիվանագիտությունը պատերազմի ավարտից անմիջապես հետո, երբ որ ռազմական դրություն էլ չի լինի, որտեղ ես էլ վախեր ունեմ, որ ինձ էլ մեղադրենք, ասեն, դու էլ ես մեղավոր, որ ասենք ինչ-որ բաների մեջ, էլի։ Այս ամեն ինչը կավարտվի եւ հանգիստ պայմաններում կխոսենք, թե ինչ կարելի էր անել, հատ-հատ մեր դիվանագետների հայտարարությունները կդնենք սեղանին ու կքննարկենք, կասենք, սա դիվանագիտական տեքստ է, թե դիվանագիտական տեքստ չի օրինակ։ Ես խոստանում եմ դա անել։ Շատ լավ, կանենք։ Հետևելով ոչ թե սպառնում եմ, հետևելով կարգավորման այս գործընթացին, այսինքն ունենալով արխիվային հսկայական այդ բանը, այդ բազան եւ ինստիտուցիոնալ հիշողությունը, դա ես խոստանում եմ ներկայացնել։ Շատ լավ, կսպասենք Թաթուլ։ Տարածված պատերազմը շուտ ավարտվի։ Առաջինը պետք է դա անել, պետք է պատերազմը կանգնեցնել։ Շնորհակալություն։ Մենք շարունակենք հետևել իրավիճակին Արցախում եւ Արցախի շուրջը։ Մնացեք ՍիվիլՆեթի հետ։ Առողջ եղեք։ Մենք հենց առաջի օրվանից ակտիվորեն լծվել ենք թիկունքում մեր բաժին աշխատանքը ապահովելու գործին։ Ամսի 29-ին, եթե չեմ սխալվում, առաջին օգնություն ուղարկվեց առաջնագից, այսինքն Արցախի պահեստներ, որպեսզի քաղաքում այդ հախուռն process-ը հնարավոր լինի քիչ թե շատ համակարգել եւ որպեսզի ավելի թիրախային լինի եւ հասնի վերջնարդյունքին, մենք որոշեցինք քաղաքապետանում կենտրոնացնել այդ օգնությունը։ Այս պահին մեզ մոտ շուրջ 200 ընտանիք կա, շուրջ միգուցե ընտանիքի առումով թիվը հստակ չլինի, բայց մոտ 1500 հոգու մասին է խոսքը, որոնց սննդով եւ հիգիենայի պարագաներով ապահովում է քաղաքապետարանը։ Իհարկե չեմ կարող ասել, որ դա շատ ճոխ տոպրակներ են դրանք, բայց մինիմալ անհրաժեշտ ապրանքներն ու պարագաները մենք տրամադրում ենք, որպեսզի այստեղ ապաստանած արցախցիները ապրելու խնդիր, սնվելու խնդիր չունենան։ Այդ օգնությունը, որի մասին ես նշեցի, դեռևս կամավորների, գործարարների, բարերարների միջոցներով է իրականացվել։ Քաղաքապետարանը դահլիճը վերածվել է պահեստի, որտեղ պահեստավորվում է ուտելիքը, բաժանվում ըստ տոպրակների, ըստ ընտանիքների եւ ցուցակով մեր աշխատակիցների կողմից անձամբ դա միջև տուն մատակարարվում։ Ամսի 28-ին ստեղ ենք արդեն
Ոնց են ձեզ այստեղ վերաբերվում, ոնց եք զգում ձեզ։ Շատ լավ։ Ոչ մի բանի փառք Աստծո, ամեն ինչով օգնում են։ Դուք արդեն աշխատանքի եք տեղավորվել, այդ Հա։ Տենց գնացի, սկսեցի հետաքրքրվել, հետո հարցրի գործի համար այդ լավաշի փուռում, հետո ասեցին լավ, եթե Ղարաբաղից եք ու փողի կարիք ունեք, եկեք աշխատեք։ Ու տենց արդեն 3 օր գնում եմ գործի, այնքան որ մինչև տենագեբ կպրծնի։ Իսկ ինչ եք մտածում այս իրավիճակի մասին։ Չգիտեմ, լուրջ չգիտեմ։ Սաղ տարբեր բաներ են ասում։ Ընդհանրեն աղոթում ենք, որ շուտ պրծնի։ Որն է երեխեքի համար։ Չպաչուպս վերցրեցի։ Քանի որ պետք է ջոկատը կազմավորվեր եւ ցանկություն կար իհարկե կազմավորել ջոկատ, որոշեցի, որ հենց ինքս էլ կլինեմ ջոկատի առաջնորդը, այսպես ասած, չեմ կարող վստահաբար ասել, որ ինքս կլինեմ առաջնագծում, դա արդեն համապատասխան մասնագետները կորոշեն, բայց այս պահին դեռ ջոկատի կամավորագրման աշխատանքներն են ընթանում, առաջին ինքս եմ կամավորագրվել եւ արդեն հստակ ցուցակն իմանալուց հետո անցնելու ենք մի քանի օր զինվորական պատրաստականության դասեր եւ դրանից հետո սպասելու ենք հրահանգի արդեն համապատասխան մարմինների զինկոմիսարիատից։ Մենք որոշել ենք հիմա մեր ընկերներով 30 հոգանոց ջոկատ են կազմը ու պատրաստում ենք այդքան ջոկատ։ Որովհետեւ էսի սաղից տներն էլ, սաղից դուրն էլ էսի գալու է, ոչ է սպասելու ենք պավեսկա բերեն, անխուսափելի է։ Հիմա որոշել ենք մենք մեր ընկերներով, բարեկամներով ջոկատ են կազմում, որ այդքան ճակատ կայնենք մեր հայրենակիցների կողմը։ Մենք ուզում ենք շուտվանից մեկնենք, ուղղակի մեր ընկերոջը դել պավեսկա տվեցին, մենք էլ որոշեցինք, որ արդեն վաղ պետք է մեկնենք։ Ինչ եք մտածում այս պատերազմական վիճակի մասին։ Ամեն ինչ լավ ալնելու, ինչ պետք է լինի։ Կարևորը, որ մենք սաղ մեր աղբերներով ենք այդեմ, վստահ ենք այդեմ ենք այն նպատակով, որ պետք է անպայման հաղթենք։ Այդ նպատակով ենք այդում։ Հաստատ սաղս ոգևորված, տրամադրված, այդեմ ենք, որ հաղթենք։ Ուրիշ տարբերակ չկա։ Բոլորը վճռական են, մարտական տրամադրված, հաղթական, գալիս են նույնիսկ այն մարդիկ, ովքեր չեն ծառայել, բայց ուզում են գնան հայրենիքի պաշտպանության համար ծառայեն, իրենց պարտքը մատուցեն։ Տիկին Գասպարյանի օրինակով կանայք էլ կան։ Այո, կանայք էլ կան, մենք էլ ենք ուզում գնալ, մեր աշխատակիցներն էլ են պատրաստական, կանայք էլ կան, դե հələ էլի մարդիկ կան, որ պետք է իրենց ջոկատներով գան, կամավորագրվեն։
Ադրբեջանը հավաքագրում է ահաբեկչական խմբերի եւ տեղափոխում արցախա-ադրբեջանական ռազմաճակատ։ Այդ մասին վկայող ապացույցները գնալով ավելանում են։ Ռուսաստանի Պետդումայի Եդինայա Ռոսիա կուսակցության падգամավորներից Վիտալի Միլոնովը, որն այս ընթացքում այցելել է Արցախ եւ հանդիպում ունեցել նախագահ Արայիկ Հարությունյանի հետ, հոկտեմբերի 22-ին իր Facebook-յան էջում տեղադրել է մի տեսանյութ, որտեղ երևում է, որ Ադրբեջանի զորամասերից մեկում երկրի զինվորական հագուստ հագած զինյալները վարժանքներ են անում սահման մեկնելուց առաջ։ Ռուսաստանցի падգամավորը իր վրթովմունքն է հայտնել այդ առնչությամբ եւ շեշտել, որ սա լուրջ վտանգ է ներկայացնում նաեւ Ռուսաստանի համար։ Չնայած ադրբեջանական բանակում ահաբեկիչների ու վարձկաների ներգրավվածության խոսուն փաստերին, ադրբեջանա-թուրքական քարոզչությունը փորձում է միջազգային հանրությանը համոզել հակառակում, թե իբր հայկական կողմն է օգտվել զինյալների ծառայություններից։ Այդ թեմայով կարծիք է հայտնել Ադրբեջանի գլխավոր դատախազ Քամրան Ալիևը, որը հայտարարել է, թե իբր Հայաստանն իր շարքերում օգտագործում է նաև Ասալայի մարտիկներին։ Ի աջակցություն Ադրբեջանին ահաբեկիչների թեման է արծարծել նաև Թուրքիայի պաշտպանության նախարար Հուլուսի Աքարը, որը կոչ է արել հայկական կողմին դուրս բերել զինված ուժերն ու ահաբեկիչներին Լեռնային Ղարաբաղի տարածքից։ Ադրբեջանում մեծ արձագանք է գտել վարչապետ Նիկոլ Փաշինյանի այն հայտարարությունը, ըստ որի պաշտոնական Երևանը ստեղծված իրավիճակում Ադրբեջանի հետ չի տեսնում բանակցությունների որևէ հեռանկար։ Այս հայտարարությանը առաջին հերթին անդրադարձել է Ադրբեջանի նախագահի խորհրդական Հիկմեթ Հաջիևը, նշելով, թե սրանով Հայաստանը ցույց է տվել միջազգային հանրությանը իր ապակառուցողական լինելը եւ արձանագրել է բանակցություններից խուսափելու փաստը։ Ի հավելումն իր խոսքերի, Հաջիևը կոչ է արել ԵՀԿ Մինսկի խմբին արձանագրել այս ճակերտավոր իրողությունը։ Համանման կարծիք է հնչել նաև ադրբեջանական Խուրալ TV ուղիղ եթերում, որտեղ 3 հոկտեմբերի 21-ին հյուրընկալվել էր ընդդիմադիր քաղաքական գործիչ Սպիտակ կուսակցության առաջնորդ Թուրալ Աբասլան։ Նա կարծիք է հայտնել, որ Հայաստանը ապակառուցողական քաղաքականություն է վարում եւ հեռու է բանակցություններից։ Թուրքական պաշտոնական շրջանակները նույնպես ցուցաբերել են մեծ ակտիվություն։ Այս անգամ Թվիտերյան գրառմամբ է հանդես եկել Թուրքիայի նախագահի մամուլի խոսնակ Իբրահիմ Քալանը։ Նրա համոզմամբ Հարավային Կովկասում խաղաղության հաստատումը հնարավոր է միայն հայկական կողմի ագրեսիայի դադարեցման պայմաններում։ Սակայն թուրքական կողմի ամենաուշագրավ հայտարարությունը դերևս Թուրքիայի փոխնախագահ Ֆուատ Օկթայի խոսքերն էին CNN Թուրքի ուղիղ եթերում։ Նա խոսելով Լեռնային Ղարաբաղի շուրջ ծավալված ռազմական գործողություններից, նշել է, որ Հայաստանի Հանրապետության կողմից անսպասելի զարգացումների պարագայում Թուրքիան եւ անձամբ երկրի նախագահը չեն վարանի զինվորներ ուղարկել Ադրբեջան, եթե տվյալ երկրի իշխանությունները հարցումով դիմեն։ Կարելի է կարծել, որ Թուրքիան ոչ միայն իր աջակցությունն է հայտնում Ադրբեջանին, այլ նաև ընդունում է ադրբեջանական զինված ուժերի այլևս ոչ մարտունակ լինելու փաստը։ Մեղեկավարությունը կարողան է Թուրքիայի ռեխը փակը բերանը։ Հաղթանակը մեռա։ Եթե միայն Ադրբեջան էսկերվի մեջ մտնար Արցախի դեմ, մի արդեն մի շաբաթում վերջացավ։ Շարը տարա բակված ասկացր։ Խաղաղությունը եթե լինի ել մեկը, էլ էս ձևն է մեկը։ Նույն ձև շարունակելու։ Հիմա դա չի ենթարկում։ Նա Էլդովանն է կազմակերպալ Ալիևին, որ այս արա Արցախի ոչնչացնեն, ցեղասպանություն է կատարում, ուրիշ ոչինչ։ Ամերիկայում քննադատումս բանավոր, մաչալին չա դուրս գալիս, ոչ մի բան։ Էլ այն քյուրան գործի կատարում։ Ինքն էլ ստից ցանցեր են հաղորդում իրանք։ Այդ Ադրբեջանը ստից Գյորաբադը էս արալ, էսմինն արալ, թարթարի քաղաքի վրա է խփում։ Օրաշ դու շրջանելով հայկական շրջաններով բամբետը սրալ։ Ինչ սոզում ես։ Ես կռիվ իմ կռիվը չապեր։ Ես կռիվը եղել եմ 90-ական թվականներին ավտոմատի կռիվ է եղել։ Ես կռվել եմ, ես մի տարի կռվել եմ բանոմրան։ Ռուս պիտի քիթի կողի, ոտ ինք է ուզոր ազգ, տեխնիկան լավ է։ Ես չեկարա։ Մեկ Ադրբեջան դեմ կարա կռվենք։ Բայց Թուրքիա մտքով խառնում են ես եմ։
Բարի օր։ Լավ եք։ Լավ ենք։ Ինչ կա, չկա։ Ոչինչ, նորմալ։ Այս լավ հին շենք է։ Բալկոնով։ Մեր նախկին գյուղապետարանի շենքն է։ Նախկին գյուղապետարանի շենքն է։ Այո, այո։ Սա Շուշիի հին հայկական գյուղերից մեկն է եղել միշտ։ Այո, այո։ Դե այն ժամանակ այդ կալցոյի շնորհիվ թուրքական ամոնը, մեկ էլ սովետի բանակի շնորհիվ գյուղը տեղանեցին, կանանց տեղափոխեցին Հայաստանի սահմանը, տղամարդկանց լրիվ հավաքեցին տարան Շուշիի բերդ։ Ինչի համար։ Իրանց ասելով զտումներ էին կատարում, որպեսզի իմանան Հայաստանից ստեղ ֆիդայներ կան, թե չկան, բայց հիմնականում ստեղ լրիվ տեղացի գյուղացիներ են եղել։ Այս հարցը միակ լուծում ունի, Արցախը հայերինն է, հայերին էլ պիտի մնա, մինչև վերջ էլ պիտի կռվենք, որպեսզի մեր հողի վրա իրավունք ձեռք բերենք ապրելու։ Այսօր մենք փաստացի կռվում ենք ՆԱՏՕ-ի դեմ։ Մի անդամի հետ, որը զինված է գերժամանակակից զինա տեխնիկայով, որը մենք ցավոք չունենք։ Խոճապ չկա, մարդիկ իրենց բնական կյանքով ապրում են։ Իրանց բերքը հավաքում են, անասունները պահում են եւ բոլորն էլ մտածում են, որ արդարության վերջը լավ կլինի։ Մարդ պատերազմի ժամանակ գիտակցում է, թե ինչպես կարելի է ապրել խաղաղ ժամանակ եւ իմի է բերում իր կյանքը, ապրածը, իր սխալները եւ կաշխատի ուղղել նաեւ հաջորդին, գիտակցելով պատերազմի դաժանությունը։ Հիմա կարում ենք մեր զինվորների համար քնապարկեր, քանի որ արդեն եղանակները փոխվել է, գտանք, որ սա է անհրաժեշտ։ Մինչ այս իհարկե անում ենք անձրևանոցները, մի անգամ հետ ենք իհարկե։ Քնապարկերը, որոնք հաստ պրինցիպներից է 5 սանտիմետրանոց, այնպես ենք անում, որ այդ ցեպը դնելուց ինքը պետք լինի բացվում դառնում է վերմակ։ Եթե ոչ, ինքը փակվում է, արդեն 50 հատը ուղարկել ենք, մյուս 50 հատը արդեն վերջի, այսա վերջին գործն է, որ անում ենք։ Ամուսինս է սահմանում, նա կամավոր է եւ տղաս ծառայում է, ժամկետային զինծառայող, 2 ամիս 20 օր ծառայում է, ինքը պատերազմից սկսվել է առաջնագծումը։ 18 օր է ամուսինս է այնտեղ կամավոր, չէր ասել, որ կամավորագրվել է, աշխատանքից տուն գնացի, ասեց, որ կարող է այսօր գնամ։ Ես մտածեցի գնում է երեխուն տեսնին գա, ասեց չէ, ես կամավորագրվել եմ, շատ հավանական է ամեն վայրկյան զանգեն ու ինձ կանչեն։ Չգիտեմ, ներքին աշխարհը սխառնվեց, քանի որ արդեն տղաս այնտեղ էր, մի հատ էլ ինքը, բայց բացարձակ բան չեմ ասել, ուղղակի հարցրել եմ, քեզ կտանեն երեխու մոտ, ասեց կապ չունի, բոլորը մեր տղաներն են, մենք պիտի լինենք իրանց կողքին։ Շատ լավ են խոսում, ես հետ կապնվում են մեկ-մեկ, իհարկե ոչ հաճախ, ասում են, որ շատ լավ է լինելու, հաղթելու ենք միանշանակ։ Մենք այստեղից ենք ասում, իրանք այնտեղից, հուսով եմ, որ տենց էլ կլինի։ Ինչ այս օրերը սկսելը մենք հագուստի հետ կապված արել ենք ամեն ինչ։ Անգամ մենք օպերայի հետ ենք համագործակցել։ Գեղեցիկ ու շատ լավ գործեր ունենք օպերային, բալետի հագուստներն ենք մենք կարել, ունենք շատ լավ գործեր։ Բայց ինչ այս օրերը սկսվեց, մեր ամբողջ կոլեկտիվով միայն մտածում ենք ինչով օգնենք մեր բանակին, ինչով ոնց կանգնենք մեր զինվորի կողքին։ Ու նախաձեռնեցինք, հայտարարություններ արեցինք, որ մենք պատրաստ ենք կամավոր ենք, որ կարող ենք կարել, կարող օգնել։ Բժիշկ ունենք, մեզ եւ ծանոթ եւ հարազատ, հումքը ինքը
տրամադրեց մեզ, կարը մենք ենք կարում։ Քնապարկեր ենք կարել, այս պահին հիմա մեզ մոտ կան մի որոշ քանակ արդեն տարվել է, ուղարկել ենք քնապարկեր եւ բարձեր։ Իրանց մեջ պետքա դրվի բարձեր, փոքրիկ բարձեր, որոնք փաթեթավորվում է միանգամից մեջը։ Բարձերը մենք դրեցինք մեջը, մաղթանքները արվել է բոլոր ցանկացողների, բժշկական կոլեկտիվն ա գրել, մենք էլ հիմա կլրացնենք, եթե քանակը պակասի։ Իմ զինվոր, քեզ գրում եմ ոչ թե գրիչով, այլ սրտիս ամենաուժեղ զարկով։ Քեզ խաղաղ տաք գիշեր, իմ եղբայր։ Բրիտանացի գիտնականները հայտնաբերել են, որ ուղեղի առաջին տրանսպլանտացիան կկատարվի Ալիև էակի վրա, թե որ հանկարծ նորմալ կենթանու վնաս չտանք։ Ես էլ սենց մի քիչ հումորով։ Հաջորդը մի բան իմացեք, բոլոր հայերը սպասում են ձեր գալուն։ Հիմա այս պահին կդնենք սա, մեր քնապարկի մեջ ու այսպես։ Ցանկանում ենք, որ ամեն մի քնապարկը բացողը իրան աջակցություն զգա, լավը զգա, որ երկիրը կողքը կանգնած է, ազգը կողքը կանգնած է այդ զինվորի, որ ինքը մենակ չի սահմանում, որ ինքը քնի այդ քնապարկի մեջ ու ջերմություն զգա ոչ թե միայն քնապարկի, այլ ամբողջ ազգի, հայության, մայրության, քույրերի, եղբայրների, բոլորի ջերմությունը ինքը այդ քնապարկի մեջ զգա։ Այստեղ կոնկրետ այս օր հիմնականում ցանցեր ենք պատրաստելու։ Մի քանի պարտի արդեն ուղարկել ենք, ուղարկել ենք, սա արդեն հերթական պարտիան է։ Փորձում ենք ինչով որ հնարավոր է օգտակար լինենք, մինչև որ այս չարիքը մի օր ավարտվի։ Տարբեր մատերիալներ են լինում, միշտ չէ որ նույն մատերիալներ լինում, եւ գնում ենք ցանցեր, հատուկ ցանցեր։ Երբեմն մենք գնում ենք, երբեմն լինում են նաեւ բարերարներ, ովքեր որ օգնում են։ Հիմնականում սկզբնական շրջանում մենք ենք ձեռք բերում եւ սովորական այս տեսակ թափոնները փորձում ենք ամրացնել այնպես, որ տեսեք ցանցեր ամբողջ խնդիրը կայանում է նրանում, որ ցանցեր ամբողջությամբ ծածկվեն։ Եվ այդպես մանրակրկիտ աշխատանքի իհարկե, բայց սիրով ենք անում, մեծ հույս ունենալով, որ պարտադիր ինչ-որ չափով սահմանին օգտակար ենք լինում։ Молодцы, Диана, даже уж мамах на калве. На селфи ариза. Уф, класс. Es como ya, Կտորը կեսով կապում ենք և երկու քար կապ։ Մեկ, երկու։ Սպրավիցեք կելիս եստեղ։ Չորորդ օրն։ Իսկ օրենքան դե այսօր հեսա 2 ժամը կլրանամ, բայց պիտի գնամ, որտեղ աշխատանքի։ Ինչու ձերիս ինչեք մտածում որ Դե ոնց բա օգնել պետք է, չէ՞։ Երեխեքին։ Մեկ։ Ամենաթույլ տեղերը անկյուններն են։ Լավ երկար է դու ոտ ինչ որ 35 րոպե։ 35 րոպեից հավաքում ենք արդեն։ Ոնցվեր աշխատանքները համակարգում եք։ Դե արդեն որերորդ սետ կենենք։
պատրաստում, ցանցնենք պատրաստում, ոնց է որ միշտ հերթափոխի մեջ են մարդկանց օգնել, ողորմել, մի խոսքով ցուցումներ ա պետք։ Եվ ամենակարևորը գրաֆիկ։ Մենք միշտ վերջնաժամկետ ենք գնում, որ անպայման տեղավորվենք, որ աշխատանք անverջ չձգվի եւ մի ցանցի համար մենք ծախսում ենք մոտավորապես 2 ժամ։ Շատ հաշիվ չկա։ Եվ սան մեր ուժը։ Մենք այս պատերազմին մենք ազգով ենք մասնակցում, սա բանակի կռիվը չի, սա գեներալիտետի կռիվը չի, սա կառավարության կռիվը չի։ Մենք ազգով ենք այս կռիվը տալի, հենց դրա մեջ է մեր ուժը, հենց դա է լինելու հիմնական պատճառը, որ մենք հաղթելու ենք։ Որտեւ այս պատերազմը ինչքանով հասկացանք, ինքը երկարաշունչ է լինելու, հաղթելու նա ով դիմանալու է։ Մենք ոնց որ թե պատրաստ ենք դիմանալու, ոնց է ոչ թե ոնց որ թե հաստատ, որտեւ գնալու տեղ չունենք։ Ճարտարները մերոնք խփեցին ինքնատիվ է, թե Welcome to CivilNet. My guest today is Lindsay Snell. She's an investigative journalist and she's been in Syria documenting the war. She lived in Turkey and she came back from the Republic of Nagorno-Karabakh recently, where she was actually also documenting the war happening there. And just to remind you, Armenia and Nagorno-Karabakh is under Azerbaijani attack since September 27th. Thank you, Lindsay, for joining us. Thank you for having me. So you are one of the first people, so you are pretty famous for this reason, because you are one of the first people, if not the first one, who revealed the presence of Syrian mercenaries, terrorists, sent to along the front line with Nagorno-Karabakh from Turkey to Azerbaijan to help the fighters of Azerbaijan against the Armenians in Nagorno-Karabakh. How did you find these proofs first, and how many are they now, and how many will come still according to you? Well, I've had sources in Syria and opposition-held Syria for years because I embedded with these same factions from like 2014 to 2016, so I've just kept those sources. And of course, you know, they've been sent to Libya, so there were rumors leading up to that, and then I followed their sort of trajectory through Libya and continued deployment to Libya. And so the rumors about Azerbaijan started back in July, and they just kind of grew and got stronger. And then a few days before, I got word that they would make a deployment, and then the day that they did make a deployment, I got a photo of the first deployment. So that was sort of just proof of what we all kind of knew was going to happen, and it came to fruition. And according to your sources, how many were sent here so far? And again, according to your sources, how many will be sent? I think that there have been at one point more than 2,000 here. Roughly 700 have returned to Syria between the Hamza division and Sultan Murad factions. And these are fighters who faced very heavy losses, and so they basically refused to fight, and they were sent back. I know that they were preparing over 2,000 in Syria to trickle them out to Turkey, where they're kind of warehoused and stay there for a while before they're eventually deployed to Azerbaijan. I haven't gotten any news that any more actual deployments have been made, but the preparations are there for more than 2,000 to come. So also you had, so I watched your documentary, a small one, a report about what is happening in Artsakh, as we call in Armenia, Nagorno-Karabakh for the international community. And there is a sequence, a short sequence where there is a terrorist talking to you, and what I wanted to know is how
did you manage to be in contact with one of those terrorists who are currently fighting in the Azerbaijani troops? There were two of them, and these are two of the Hamza division members who refused to fight and were sent back. So I was able to keep in touch with them because of that, and yeah, there was just sort of a mass undeployment, I guess you would say, where they just returned to Syria. So very willing to talk about what they faced, because as in Libya, they say that they feel tricked. They were told they would be border guards, and instead they're basically human shields. So what do they say about the situation on the ground? Again, these fighters don't know anything about the region. They don't even know really what country they're in. But all of them said it's like two real countries fighting. In Syria and Libya, it's basically militias. You know, any force that you're fighting, it has some, it's not as big and it's not as substantial. But this was, you know, very highly trained snipers that they're facing from the Armenian side, and weaponry that they'd not experienced, terrain that they were unfamiliar with. So it was very bad conditions for them, and they had extremely heavy losses. So I read some articles where you also wrote about their condition, about how the terrorists are living, how they've been transferred from Turkey to Azerbaijan. Can we try to wrap up what you know about this? I mean, I heard that they took their passports, they don't leave just the place. They're forced to fight for something they don't know anything about, as you said. Most of these men don't have passports to begin with, because they've been embroiled in the Syrian war for so long. They're obviously at odds with the Syrian government, so the vast majority, almost none of them, have passports. They have whatever militant identification Turkey has issued them, and they're not really free to do anything. And I think this is true in Libya, but even more true in Azerbaijan, that there's just a very tight leash around them. I know that they were staying on sort of a compound along with Azerbaijani troops, no Turkish troops, and it was there in the front line, and they haven't really had any freedom to move beyond that. So let's talk more about Artsakh and your experience there. So a few days ago, as I say, you were there, and I guess you, as a journalist, you also witnessed a lot of things, many things on the ground. So that's a simple question. What is your insight about the situation there? Much different than anything I've seen in Syria or Iraq or Libya. It was much heavier and more unpredictable. And I went, the first night I was there, it was nothing. It was completely calm. The next day, the shelling started at around 10 p.m. and then again at 2 a.m., then again at 5 a.m., and then 8 a.m. It was extremely heavy. It was just, everyone was kind of in shock. It's so hard to predict where they hit, and their weapons are accurate and so heavy. And life is just stopped for these people. I mean, there's no way, there's nowhere safe. And if we compare with Syria, you just gave a little hint, but what is the biggest difference you would you'd see with other countries at war, like Syria or Iraq, as you said, or Afghanistan or Libya? What is the biggest difference? Because as Europeans, or even for us Armenians before the war, for us it was Syria and Afghanistan. That kind of war cannot happen in Armenia. But obviously you're not the only one to tell us that this is even worse than what they saw. So in which terms it is even worse? And according to you, from your experience, what would be the consequences of this war if it continues the way it does? In Syria, for example, the fighting was sort of concentrated. Whereas here, and military areas, even if there are civilians among these militant factions, these are areas where there is still also militant infrastructure. In Artsakh, that's not the case. They're just blanketing these civilian areas with very heavy weapons, much heavier than we saw in most of Syria. And so for that reason, it's much more unpredictable and less safe. There's really nowhere you can go and know that you're safe. In Syria, there were always places, little pockets where you know, like, nothing is going to happen here. That's not the case in Artsakh. And I think that if it goes on, it will just be uninhabitable. And you also, in one of your Facebook posts, you wrote about the fact that you haven't seen a war where so many people, almost all the Armenians, are directly affected by this war. Because, can you tell me more about this?
In Syria, like it's been almost a decade, and the tragedy is widespread, especially now. But this has been in Armenia 3 weeks, and every single person that I've met is personally affected, and not just here, the diaspora as well. I mean, everyone is just so deeply affected. Everyone knows someone who's been killed already 3 weeks in. It's just devastating on a different level. And you know, I've met people who are professionals with normal jobs who are taking time out to drive supplies to Artsakh or help journalists out, and it's really unlike anything I've seen anywhere else. The level of mobilization and also the level of loss. And last question, as a journalist, I mean, we as journalists, we have a bond to Armenia because we're Armenians, we're bond to this land, and it's understandable in some way why we are going on the ground to cover what is happening there. What pushes you to do that? You could be anywhere else peacefully living. Why did you choose to come here and cover what is happening on the ground? This is bigger than just Armenia and bigger than just Azerbaijan. This is part of sort of an evil master plan that President Erdogan has not been shy in sort of laying out. The fact that he was able to send more than 10,000 mercenaries to Libya with no international backlash whatsoever, that emboldened him so that he felt that he could send them here. This is just going to continue and get worse and get bigger. And I mean, he's just spreading terrorism around the world. So this is important for that reason. So you think, if I understand right, that this is even above the borders of Armenia and Azerbaijan, but it is becoming if it's not stopped, it would take a larger scale, according to you, where what Turkey is already involved, but Russia would be more involved, Iran, or what do you think what might happen if it continues the way it is? I think it's certainly Russia, and we've seen this in Libya, where there's sort of like shadow dealings because Russia is backing the other side. Russia is backing the LNA side, and Turkey's backing the GNA side, and of course they've sent so many mercenaries there, and their mercenaries allowed them to progress on that side, which has sort of squeezed Russia into being forced to negotiate, and I mean, it's just a bargaining chip for them, so this could be the same. Okay, and knowing all that, still the international community is not doing anything besides urging the two sides to set the ceasefire. Besides this, they don't do much so far. What do you think that the silence in some way mean? I think it means that they're not going to do anything, to be quite frank. And the silence here has been even greater than it was in Syria. Although in Libya, no one said much of anything either, honestly. I think it's just a matter of them standing back and waiting and watching for Russia to intervene. And what benefit, profit do they have not to intervening? We know the business interest on the other side. We know that Israel and several European countries are providing massive amounts of weapons. They've got energy interests in Azerbaijan. They've got business contracts with Azerbaijan. So it would not be in their benefit to intervene on behalf of Armenia in this situation, no matter how dangerous or wrong the other side is. So the community is choosing in some way more profit instead of values and morality in human lives. That's how it could. Unfortunately, yes. Okay, thank you very much for this talk. Thank you for watching, and continue to follow ՍիվիլՆեթ as we keep you updated on the situation in Nagorno-Karabakh. Շարունակում ենք աշխատանքն ուղիղ եթերում։ Հայկական միասնական տեղեկատվական հարթակը տեղեկացնում է, որ կեսօրին հակառակորդը գրադ կայանքից հրթիռակոծել է Քաշաթաղի շրջանի Քարեգահ համայնքի տարածքը, այնուհետև Քարեգահ-Բերձոր ճանապարհահատվածը։ Նյութական վնասներից բացի խաղաղ բնակչության շրջանում տուժածներ չկան։ Ռազմական որևէ օբյեկտ այս տարածքում ևս չկա։ Այս պահին թշնամական ուժերը ռմբակոծում են Մարտակերտը, քաղաքի վրա կիրառվում է ռազմական ավիացիա, ասված է հայտարարության մեջ։ Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանը ծավալուն ուղերձ է հղել Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինին։ Նա խոսել է Արցախի եւ Ռուսաստանի հարաբերությունների մասին, նշել, որ Արցախ-Ռուսաստան առնչությունները դարերի պատմություն ունեն։ Դուք այն անհատականությունը եւ պետության ղեկավարն եք, ով ունի հսկայական հեղինակություն աշխարհում եւ մեր տարածաշրջանում։
Հաշվի առնելով այդ ամենը, խնդրում ենք ձեզ գործադրել բոլոր հնարավոր ջանքեր Ադրբեջանա-Ղարաբաղյան հակամարտության գոտում պատերազմի դադարեցման և քաղաքական գործընթացների վերսկսման ուղղությամբ, գրել է նա։ Ռուսաստանի Դաշնության փոխարտգործնախարար Օլեգ Սիրոմոլոտովը հայտարարել է Ղարաբաղյան պատերազմի գոտուց Մերձավոր Արևելքից տեղափոխված զինյալների անհապաղ դուրսբերման մասին։ Ինչպես հայտնում է ՌԻԱ Նովոստին, Ռուսաստանի Դաշնության փոխարտգործնախարար Օլեգ Սիրոմոլոտովն այսօր հոկտեմբերի 23-ին հանդիպել է Ռուսաստանում Հայաստանի դեսպան Վարդան Տողանյանի հետ։ Նշվում է, որ կողմերը քննարկել են իրավիճակը Լեռնային Ղարաբաղում և ընդգծել հակամարտության գոտուց Մերձավոր Արևելքի և Հյուսիսային Աֆրիկայի երկրներից գրոհայինների դուրսբերման անհրաժեշտությունը։ Այսօրվա համար նախատեսել էինք այսքանը, շարունակեք հետևել ՍիվիլՆեթի ուղիղ միացումներին։